Ողջույն սիրելիներս, այս տեսանյութում կխոսեմ վիճակախաղի հորոսկոպի մասին, բոլոր կենդանակերպի նշանների համար։ Գիտեմ, որ իմ ասելով չէ, որ մարդիկ կդադարեն խաղալ, բայց գոնե որոշ չափով իմ հաշվարկները ձեզ կօգնեն, որպեսզի հաղթանակ ունենաք։ Ճիշտ օգտագործեք այս թվերն ու օրերը, որպեսզի կարողանաք հաղթանակներ ունենալ։ Խոյեր, սև նապաստակի շնորհիվ այս տարում գումարի հետ կապված մեծ բախտի կարժանանաք։ Անպայման օգտվեք բարենպաստ իրավիճակից և մասնակցեք խաղարկությանը կամ թեկուզ մրցույթի։ Պարբերաբար խաղալիս աշխատեք չբարձրացնել խաղադրույքները և վերահսկեք ձեր խաղային ավանդը։ Վիճակախաղ խաղալու լավագույն ժամանակը դա 3-շաբթի կամ 4-շաբթին է, ժամը 14:00-ից հետո։ Խաղարկություններին մասնակցելու, ինչպես նաև ցանկացած ֆինանսական գործարքների համար, անբարենպաստ օրերն են ուրբաթը և շաբաթը։ Շահելու համար բարենպաստ թվերն են 4-ը, 7-ը, 9-ը և 15-ը։ Երկար մտածեք գումարի հետ կապված ցանկացած որոշում կայացնելուց առաջ։ Հույս մի դրեք միայն ձեր բախտի վրա։ Ցուլեր։ Ցուլերի համար ջրային նապաստակի 2023 թվականը կբերի բարգավաճում և բարեկեցություն։ Դուք հաջողություն եք գրավում ձեր արարքներով։ Ապրում եք, ապրեք, թող ուրիշները ապրեն սկզբունքով, և գումարի հետ կապված խնդիրներ չեն լինի։ Խաղարկություններին մասնակցելու համար բարենպաստ ժամանակն է շաբաթվա սկիզբը։ 2 շաբթի օրվանից որքան հեռանա, այնքան արդյունքն ավելի քիչ կլինի։ Ցանկացած վիճակախաղի համար անբարենպաստ օրն է կիրակի օրը։ Բախտավոր թվերն են 2-ը, 4-ը, 16-ը և բոլոր այն թվերը, որոնք բաժանվում են 6-ի։ Այս տարին հաջող է լինելու բնակարանային հարցի լուծման համար։ Անպայման փորձեք մասնակցել նաև բնակարանի խաղարկությանը։ Ձեր գլխավոր նպատակը մի դարձրեք հարստացումն ու ֆինանսական վիճակի բարելավումը։ Վերցրեք խաղը որպես հաճելի ժամանց, ապա բախտն ինքնին իրեն ձեզ կօգնի, որպեսզի հաղթեք։ Երկվորյակներ, 2023 թվականին ձեր բախտն առանձնապես չի բերի։ Մի ակնքալեք այդպես մեծ շահումներ և թանկարժեք նվերներ։ Եթե ինչ-որ բան շահեք, այնքան աննշան կլինի, որ հազիվ կփակի մասնակցության վրա ծախսված գումարը։ Եթե ցանկանում եք բարելավել ձեր ֆինանսական վիճակը, փնտրեք կես դրույքով աշխատանք։ Սա անպայման արդյունք կտա։ Այնուամենայնիվ, եթե հաղթելը չի հիմնական նպատակը և ձեզ համար ավելի կարևոր է խաղի այդ գործընթացը, ապա հաշվի առեք այս խորհուրդները։ Եթե որոշել եք մասնակցել վիճակը խաղին, ապա ավելի լավ ժամանակ չկա, քան 4-շաբթին կամ կիրակի վաղ առավոտյան։ 5-շաբթի օրը փորձեք խուսափել ցանկացած խաղերից։ Ձեր հաջողակ թվերն են 1-ը, 4-ը և 8-ը։ Փնտրեք այս համակցությունը ցանկացած հերթականությամբ վիճակախաղի տոմսերում։ Եթե դուք անընդհատ խաղադրույք եք կատարում կամ խաղում եք վիճակախաղով, աշխատեք խաղադրույք չանել նույն թվերի վրա։ Խեցգետիններ, ջրային նապաստակի տարում պետք է ուշադրություն դարձնեք նյութական հարցերի լուծմանը, բայց մի սպասեք, որ հաջողակ պատահականությունը ձեզ միլիոնատեր կդարձնի ընդամենը մի քանի րոպե։ Ոչ, իհարկե ոչ։ Եթե ցանկանում եք ստանալ այն, ինչ ցանկանում եք, գնեք բաժնե տոմսեր, խաղացեք բորսայում։ Տարվա խորհրդանիշն ամեն կերպ ձեռնտու է ներդրողներին, նույնիսկ եթե դուք լիովին նոր եք դրանում, քանի ավելի լավ է, որ գոնե ռուլետկա չխաղաք։ Հաջողակ օրերն են խաղադրույք կատարելու կամ խաղալու համար 2 շաբթի կամ 5 շաբթի օրերը։ Անբարենպաստ օրերն ցանկացած խաղի համար շաբաթ, կիրակի, ինչպես նաև տոն օրերին։ Ձեր հաջողակ թվերն են 6-ը, 7-ը, 9-ը և բոլոր կենդ թվերը։ Կենտրոնացեք հրատապ խնդիրների լուծման վրա։ Երբ շահում եք, մի վատնեք ձեր գումարը։ Եվ ոչ մի դեպքում այն կրկին մի ներդրեք նույն խաղի մեջ։ Օգտագործեք դրանք ձեր ընթացիկ խնդիրները լուծելու համար։ Առյուսներ, 2023 թվականը ձեր համառությամբ շնորհիվ կարող է, այսինքն ձեր համառությունը կարող է խանգարել մրցանակ ստանալ։ Գնեք վիճակախաղի տոմս կամ գոնե մեկ անգամ մասնակցեք մրցանակային խաղարկությանը։ Մի կարծեք, որ դա անհնարին է։ Դա կարող է մի փոքր զվարճալի լինել, իհարկե, եթե դուք չափազանց շատ մեծ գումար չեք ծախսում և առաք վելագույնը դա կարող է բերել ամուր դրամական շահույթ։ Խաղարկությանը մասնակցելու կամ վիճակախաղի տոմս գնելու համար ամենահաջող օրը դա կիրակին է։ Ուրբաթ երեկոյանից մինչև շաբաթ երեկո ցանկացած ֆինանսական գործարք անբարենպաստ է։
Ձեր հաջողակ թվերն են 1-ը, 2-ը, 9-ը։ Այս համադրությունը ձեզ անպայման հաղթանակ կբերի, բայց 8-ը ընդհակառակը կբերի կորստի։ Հատկապես բախտավոր կլինեն այն առուցները, ովքեր կորոշեն բախտը փորձել իրենց ծննդյան օրը։ Կույսեր, դուք պետք է խստորեն հետևեք առաջարկություններին։ Հակառակ դեպքում վտանգ կա կորցնել այն ամենը, ինչ ձեռք է բերվել աշխատանքի արդյունքում։ Դուք առանձնապես մոլախաղերի սիրահար չեք, բայց եթե որոշեք մեծ խաղադրույք կատարել, կարող եք պարտվել։ Պահպանեք իրավիճակը վերահսկողության տակ և խնայեք ձեր գումարը։ Չորեքշաբթի օրը խորհուրդ է տրվում մասնակցել խաղարկություններին, բայց միայն մինչև ժամը 17:00, ավելի ուշ արդեն այդքան էլ ձեր բախտը չի բերի։ Փորձեք չգնել 5-շաբթի կամ ուրբաթ օրը։ Վիճակախաղի տոմս ձեր շահումներից հաստատ գոհ չեք լինի։ Կույսերի համար հաջողակ թվերն են, որոնք 5-ի և 12-ի բազմապատիկն են։ 2-ի և 0-ի համադրությունը հատկապես շահավետ կլինի, սակայն 3-ի առկայությունը կարող է հանկարծակի որևէ բան առաջացնել։ Մի տարվեք խաղով, մի օգտագործեք ակնհայտորեն պարտվող ռազմավարություններ։ Լուրջ գումար շահելու միակ միջոցը կանոնավոր փոքր խաղադրույքներ կատարելն է։ Կշարքներ, ձեզ համար 2023 թվականը բարենպաստ տարի կլինի։ Բայց հույս մի դրեք որևէ մեծ բախտի վրա։ Նույնիսկ նրանք, ովքեր միշտ շահել են խաղերում, կզգաք, որ ձեր բախտն առայժմ լքել է ձեզ։ Խուճապի մի մատնվեք։ Ձեր ֆինանսական վիճակը դրանից չի տուժի։ Պարզապես զերծ մնացեք մեծ խաղադրույքներից և շատ հաճախ մի խաղացեք։ Վիճակախաղ խաղալու լավ ժամանակներն են 2-շաբթի, 4-շաբթի և ուրբաթ օրերը։ Շաբաթվա մյուս օրերին, հատկապես 2-շաբթի, խուսափեք խաղադրույքներից և խաղարկություններից։ Եթե որոշել եք վիճակախաղի տոմս գնել, հիշեք ձեր հաջողակ համարները 2, 5, 11 և 25։ Վերահսկեք և կշռադատեք ձեր բոլոր ռիսկերը։ Կարիչներ, կարիչները անհավանական բախտ ունեն, բայց իրենց էության պատճառով նրանք հազվադեպ են մասնակցում խաղարկությունների կամ վիճակախաղերի։ Սովորաբար դա համարում են գումարի ու ժամանակի վատնում, բայց իզուր, երբեմն չի խանգարի փորձել ձեր բախտը և զգալ հաղթելու քաղցր համը։ Գիտակ, միայն դուք եք որոշում, և նրանց համար, ովքեր պատրաստ են փորձել, ապա վիճակախաղում շահելու լավագույն ժամանակը 3-շաբթին է։ Շաբաթ և կիրակի հանգստյան օրերին դուք պետք է ձեռն պահ մնաք խաղալուց։ Ձեր հաջողակ թվերն են 5-ը, 7-ը և 9-ը, ինչպես նաև կրկնվող թվերով բոլոր եռանիշ համակցությունները, օրինակ 2-2-2, 6-6-6, 1-1-1 և այլն։ Մի տարվեք, հատկապես եթե ստիպված եք մի քանի անգամ բարձրացումներ կատարել կամ գնել 10-ից ավելի տոմսեր։ Դուք վտանգում եք կորցնել ձեր բոլոր խնայողությունները և մնալ դատար գրպաններով։ Աղեղնավորներ, ձեզ համար 2023 թվականը այդքան էլ բարեհաջող չէր, սկզբի 6 ամիսը, հետո արդեն ամեն ինչ կստացվի ու ամեն ինչ կսկսվի վերել կապրել։ Առաջին 6 ամիսներին ավելի լավ է հեռու մնալ խաղերից։ Որքան մոտ լինի ավարտին 2023 թվականը, այնքան ավելի հաջողակ կլինեք։ Օգտվեք ստեղծված իրավիճակից, որպեսզի հետո չզղջաք։ Վիճակախաղին մասնակցելու ժամանակը դա 5-7-ին է։ Պատահականության վրա հիմնված խաղերի համար վատ օրեր են 2-7-ին և կիրակին։ Երջանիկ թվերն են, որոնք բաժանվում են 3-ի, սակայն վիճակախաղի տոմսում 3-ի առկայությունը վատ նշան է։ Առավելագույն հաջողությունը կգա արժեքավոր մրցանակների համար խաղարկություններին մասնակցելուց, բայց կազինոներում կամ խաղային ապարատներում այդ խաղը ձեզ ամենայն հավանականությամբ հիասթափությունից բացի ոչինչ չի բերի։ Այդ եղջյուրներ, ձեզ համար ջրային ապաստայքի տարին նյութական առումով խոստանում է կայուն լինել։ Այնուամենայնիվ դա չի նշանակում, որ դուք կկարողանաք մասնակցել վիճակախաղերի և մրցույթների և ամենուրեք շահել առասպելական գումարներ։ Ոչ, կայունությունը այս տարվա կարգախոսն է։ Հաջող կլինեն 3, 5, 7 թվերը, ինչպես նաև 2 կամ 3 7-երի համադրություն, այսինքն 77, 777։ Վիճակախաղերին մասնակցելու լավագույն ժամանակը 4-շաբթի կամ շաբաթ օրն է, իսկ կիրակի օրը ջեքփոտին հասնելու հնարավորություն կա։ 2-շաբթին ամենաանբարենպաստ օրն է խաղերի համար։ Նախքան որոշեք մասնակցել թանկարժեք խաղին, ուշադիր մտածեք ձեր արարքի մասին և համոզվեք, որ այն ոչ մի կերպ չի խաթարի ձեր ընտանիքի ֆինանսական բարեկեցությունը։ Դուք չպետք է մեծ խաղադրույքներ կատարեք կամ գնեք մի փունջ ավելորդ աղբ, միայն բնակարան կամ մեքենա շահելու համար։
Ջրհոսներ, 2023 թվականի առաջին մի քանի ամիսները ձեզ այնպես կթվա, ասես բախտն ընդմիշտ հեռացել է ձեզանից։ Բայց մի անհանգստացեք, այս երևույթը ժամանակավոր է, հույս մի դրեք գերբնական որևիցե բանի վրա։ Վիճակախաղի տոմս գնելու լավագույն ժամանակը չորեքշաբթի կամ շաբաթ օրն է, մինչև ժամը 18:00։ Բայց ավելի լավ է կիրակին անցկացնել ընտանիքի հետ կամ զբաղվել սպորտով։ Այսօրը չեք կարող հույս դնել հաղթանակի վրա։ Վիճակախաղում շահելու հաջողակ թվերն են 8-ը, 9-ը և 11-ը, ինչպես նաև 30-ից մինչև 39-ը ընկած բոլոր թվերը։ Վիճակախաղում երկու թվի առկայությունը անբարենպաստ կլինի։ Ուշադիր մտածեք ձեր կայացրած յուրաքանչյուր որոշման համար։ Դա ձեր նախկին փորձն է, ինտուիցիան և ոչ թե բախտը, որը կօգնի ձեզ ընտրություն կատարել։ Ձկներ, ձեր համար սև նապաստակի տարին խոստանում է հեշտ գումարներ, բայց շատ բանի վրա հույս մի դրեք։ Տարվա խորհրդանիշը չի սիրում ձրի բեռնակիրներին։ Նա նյութական հարստությունը ամենայն առատաձեռնությամբ բաժանում է միայն նրանց, ովքեր դրանք վաստակել են իրենց աշխատանքով կամ խելքով։ Մնացած բոլորը պետք է բավարարվեն քչով։ Հաղթելու համար դուք պետք է ունենաք որոշակի ռազմավարություն, հիմնվելով նախկին փորձի և ընդհանուր վիճակագրության վրա։ Վիճակախաղերի լավագույն ժամանակը ուշփաթ կամ շաբաթ երեկոյան, ժամը 18:00-22:00-ը։ Չորեքշաբթի օրը չպետք է փորձեք ձեր բախտը, այսօրը ձեզ համար լավ բան չի խոստանում։ Թվերը, որոնք կօգնեն ձեզ հաղթել, դա 3-ը, 7-ը, 9-ը և 21-ն են։ Վերահսկեք ձեր զգացմունքները և թույլ մի տվեք, որ ձեր զգացմունքները տիրեն ձեր բանականությանը։ Երբ դուք չափազանց հուզված եք և հաղթելով և պարտվելով, չեք կարողանա ճիշտ որոշումներ կայացնել։ Հոկտեմբերին ամենահաջող ժամկետները կլինեն հոկտեմբերի 2-ը, 15-ը և 23-ը, սակայն հոկտեմբերի 13-ին ավելի լավ է հնարավորինս հեռու մնալ վիճակախաղերից և բուքմեյքերներից։ Ցուլերը անշուշտ շատ բախտավոր կլինեն այս ամիս, այնպես որ մի վախեցեք ձեր խաղադրույքները կատարել, սակայն աղեղնավորներին ավելի լավ է վերահսկեն իրենց ֆինանսները և չվտանգեն նույնիսկ փոքր գումար։ Նոյեմբերի 13-ը և 15-ը բաժնետոմսերի առևտրի և այլ խաղարկությունների համար առավել բարենպաստ ժամանակներն են։ Բայց ամսվա երկրորդ կեսն այդքան էլ հաջող չի լինի, ոչ վիճակախաղերի, ոչ էլ պատահական սկզբունքով այլ խաղերի համար։ Ցանկացած իրավիճակում վերահսկեք ինքներդ ձեզ, երբեք մի ծախսեք ավելին, քան կարող եք թույլ տալ։ Մի մոռացեք, որ տարվա խորհրդանիշը սև ջրային նապաստակը ամենաշատը գնահատում է ընտանիքը։ Երբեք մի օգտագործեք ընտանեկան խնայողությունները վիճակախաղ խաղալու համար։ Եվ դեկտեմբերը անպայման գնեք վիճակախաղի տոմս մինչև դեկտեմբերի 30-ը կամ 31-ը։ Տարվա այս մեկ գիշերվա կախարդանքը կարող է հրաշքներ գործել։ Դեկտեմբերի 1-ից մինչև 15-ը խաղադրույքներ մի կատարեք կամ ռիսկի մի դիմեք, ասա այնքան էլ լավ շրջան չէ։ Դեկտեմբերը հատկապես հաջող կլինի կարիճների և ձկների համար, սակայն կույսերն ու խեցգետիններն ավելի լավ է գումար չծախսեն ռիսկային նախագծերի վրա։ Այսքանը, սիրելիներ, դուք ինքներդ որոշեք, ցանկանում եք խաղալ, թե ոչ, և ինչ խաղով եք ցանկանում խաղալ։